Այսօր մենք կխոսենք ճակատագրի մասին եւ ճակատագրի մասին այսքան այդ ձեւով տարբեր դասերի ժամանակ խոսել ենք ու ճակատագիրն է այն թեման, որը որ մարդկանց թե անձնական, թե հասարակական, թե պետական մակարդակում բարբերաբար շատ հուզում է։ Ըստ այդ մենք այսօր հենց խոսում ենք ճակատագրի մասին։ Շատ կարեւոր է ասել, որ ես գոնե դիտարկում եմ այսօրվա դասը այս վերջի երկու դասի շարունակություն որպես։ Ըստ այդմ շատ կարևոր է այդ երեքը միասին դիտել ու ոնց որ հասկանալ այդ երեքի միացնող ձողը, որովհետև շատ կարևոր է, որ այդ տեսանկյունից եմ ես հետաքրքրում ճակատագիրը, այլ ոչ թե պարզապես որպես այդպիսի։ Եվ այդպես, որպեսզի մենք գանք այն թեմային, ինչի մասին, որ ես եմ հոսում ավելի հստակ խոսել, մենք փորձենք հենց ավելի խորքից գանք և ընդհանրապես ճակատագրի հանդեպ տարբեր մոտեցումները։ Իրականում կարելի է ասել, որ ճակատագրի հանդեպ մոտեցումները հենց առաջին տարբերություններից մեկն են, որոնք որ զանազանում են տարբեր ուսմունքները և կրոնները։ Այսինքն, եթե մի շարք այլ հարցերի հանդեպ տարբեր ուսմունքները և կրոնները նույն ձևով են մոտենում, ապա ճակատագիրը այն թեմաներից մեկն է, որին շատ տարբեր մոտեցումներ կան։ Եվ բոլոր կրոններում, բոլոր մշակույթներում այս ճակատագիրը այն հարցն է, որին չկա որևէ ուսմունք բարձր մակարդակի կամ ներքևի մակարդակի, որը չի անդրադառնում ճակատագրի թեմային, այսինքն ինքը իրոք առանցքային է, որովհետև մարդկանց համար է առանցքային։ Եվ այդպես, եթե մի շարք կրոններ դիտարկում են դա որպես աստվածային, անկախ դրանից ինչպես են տարբեր ուսմունքները կրոնները անվանում աստծուն, ապա աստվածային կանք եւ ըստ այդմ որոշակի օրեն որպես պատիժ կամ հակառակը խրախուսանք, մենք այդպես չենք դիտարկում։ Բայց որպեսզի մենք դրան գանք, շատ կարեւոր է, որ բոլորը այս կամ այն ձևով, նորից տարբեր ձևերով անվանելով կամ տարբեր ձևերով անդրադառնալով դիտարկում են դատը, այդ դատի պրոցեսը։ Դատը մեզ համար շատ կարևոր, որ դատի վերաբերյալ տարաձայնություններ չկան։ Իսկ դատը տեղի ունենում ցանկացած պարագայում, ու դու դատվում ես քո բարի ու չար արարքներով ու նորից տարբեր մակարդակների։ Հիմա մենք դասական դիտարկում ենք միշտ մտքի, խոսքի, մարմնի, եւ այդպես դա բոլոր մակարդակներում այդպես իրականացվում է։ Այսինքն դատը, որը որ քո կյանքի վերջում, ոչ թե մահվան ժամանակ, դու դիտարկվում ես եւ գնահատվում ես ըստ այդ քո արժեքները։ Եվ ինքը տարբեր մշակույթներում, տարբեր կրոններում, տարբեր ձևերով նկարագրվում է։ Հիմա իմաստունի այս դասի շրջանակներում դրան անդրադառնալ, բայց ինքը բան, այնտենց դասական, օրինակ եգիպտական բանում, հա, այդ նժարի վրա դրված փիտուրը եւ քո ամբողջ հոգին, ու դու պիտի կարողանաս այնքան թեթև լինես, որ այդ փիտուրը չգերազանցես, որովհետև դու պիտի այնքան մաքուր կյանքով ապրես, որ կարողանաս ճիշտ շարունակել հետ մահու կյանքում։ Մենք բուդդայականության տեսանկյունից դիտարկում ենք ամբողջը այլ ձևով։ Այնուամենայնիվ մենք չենք մերժում դատը։ Մեր մոդել նույն ձևով դատը տեղի ունենում, բայց ինքը չի, դատի գաղափարը մի քիչ ավելի այլ է։ Նպատակը ցույց տալ քեզ քո բոլոր սխալները, ցույց տալ ոչ թե որ ասել, այ սրա համար պատժելու եմ քեզ, բացարձակ մենք չունենք պատժի ու խրախուսանքի գաղափար բուդդայականության մեջ, չկա մեկը, որ քեզ պատժելու է կամ խրախուսելու է, դա դու ես, դու ես եւ քո պատճառը հետևանքային կապը, դու անում ես արարքներ, այդ յուրաքանչյուր արարքը ստեղծում է պատճառ, այդ պատճառը ունենում է հետևանք եւ այդպես շարունակ, անկախ դրանից դու այս կյանքում ես, մյուս կյանքում ես եւ որտեղ ես։ Եվ մահը, ամբողջ մահվան պրոցեսը դիտարկվում է միայն որպես միջանկյալ վիճակ, բայց միջանկյալ վիճակում դատելով ինքդ քո այդ խիղճը, ասում ենք, որ գալիս են բոլոր պաշտպանները, բուդդաները, բոդհիսատվաները, գալիս են քեզ նորից հնարավորություն ընձեռելով անգամ քո այդ ամբողջ սխալմամբ գործած, գիտակցված գործած սխալները ու ճիշտ արարքները եւս այդ ամբողջը միասին դատելով, այնուամենայնիվ քեզ մշտապես տրվում է հնարավորություն ազատվելու նույնիսկ ամբողջ բեռի տակից։ Եվ մենք դա հստակ տեսնում ենք, ըստ այդմ մենք խոսում ենք կարմայի մասին մի կողմից, եւ մյուս կողմից մենք ասում ենք ցանկացած բան, ինչ լինում է քո կյանքում, լինում է նորից ոչ թե որպես խրախուսանք կամ հակառակը պատիժ, այլ որպես ամենաճիշտ դաս քո համար, այն դասը, որից սովորելով դու կարողանում ես գնալ զարգացման ճանապարհով, նպատակը միշտ զարգացումն է,
ցանկացած բարեգայում նպատակը միշտ զարգացումն է։ Եվ ըստ այդմ այն, որ մենք մեր նեղ մտությամբ դիտարկում ենք որպես խրախուսանք, խրախուսանք չէ, այլ լավագույն դասն է։ Այն, որ մենք մեր նեղ մտությամբ դիտարկում ենք որպես պատիժ, պատիժ չէ, այլ նորից լավագույն դասն է։ Մեր այս, այստեղ եւ այժմ գտնվող պայմանական ասված եսի համար լավագույն դաս, լավագույն հնարավորություն զարգանալու համար։ Սակայն կյանքում կարող են լինել փուլեր, երբ որ դու զգում ես, որ դու փակուղում ես, երբ որ դու զգում ես, որ հասկանում ես կամ չես հասկանում, բայց որոշակի ձևով գալիս ես այն փուլին քո կյանքում, երբ որ դու հասկանում ես, որ այդ ամբողջ ինչ որ տեղի ունենում, դու չես ուզում, որ այդպես տեղի ունենա։ Եվ մեզ այսօր հենց այդ փուլն է հետաքրքիր, այսինքն այսօրվա դասի նպատակը հենց այդ փուլն է, ավելի շուտ, քան ընդհանրապես վերարցակված խոսել ճակատագրի մասին։ Բայց որպեսի նորից, ոնց որ ասեցի, որպեսի մենք ավելի հստակ տեսնենք, շատ հետաքրքիր բան կա, որ տարբեր մշակույթներում, տարբեր մշակույթ ավելի ճիշտ բառը, քան այս բարագայում գրոններ ուսմունքներ, տարբեր ձևերով նկարագրվում էին այդ երեք հիմնարար կին, իգական էություն ունեցող, իգական էներգիա ունեցող, Հունաստանում մոյրաներ, ռոմեական մշակույթում պարկաներ, նորնաներ, սկանդինավյան մշակույթում, սլավոնական մշակույթում, էլի Սուրբ Եռյակը բոլոր տեղերում կանայք, եւ իրենք տեսնում են այդ ամբողջ հյուսվածքն էին ապահովում անցյալի, ներկայի եւ ապագայի, եւ անցյալից գալիս էր նորից այն, որը որ կարելի էր անվանել ճակատագիր, այն, ինչ որ քեզ համար ոչ թե հնչեցված է, այլ կանխորոշված է, բայց կանխորոշված է քո անցյալի հիման վրա։ Ըստ այդմ նրանք, ովքեր որ տալիս էին այդ կանխորոշումը, իրենք կապված էին անցյալի հետ, որոշակի ձևով կարելի ասել, որ այստեղ էլ նույնիսկ չի մերժում մեր արդեն հնչեցրած բուդդայականության առանցք գաղափարը, որովհետև չնայած այդ մոյրաները, հա, օրինակ իրենք հյուսում էին եւ կլոտոն անվարվում էր հենց հյուսողը, հա, այսինքն նա, ով որ գործում է կամ հյուսում է, այդպես ասենք, ու Լահեսիսը, ով որ հենց այդ ժրեբին էր, հա, այսինքն այն հիմնականը, որը որ կանխորոշված էր, ինքը այն ու ամենենիվ նորից անցյալի հետ էր ասոցացվում, այսինքն նորից անցյալից եկողը։ Նորնաները ավելի հետաքրքիր է, ինձ համար ավելի հետաքրքիր են, որովհետև իրենք այդ ուրդ, որը որ էլի անցյալն է, ինքը անցյալն է, որ ընդհանրապես ժամանակի հոսքի անցյալն էր, ու նախորդ մեր թեմայի ժամանակի հետ կապված շատ հետաքրքիր է, ասում են ուրդ, այսինքն անցյալը, կայացումը, որը որ ներկան է, եւ պարտքը, ապագան պարտքն էր, սկուլդ, հաջորդ վերջին նորնայի անունը սկուլդ պարտքն էր, այսինքն այն, որը որ դու պիտի անես, որովհետև դա քո պատասխանատվության մասն է, պարտք, որը որ դու ստանձնում ես որոշակի ձևով, գիտակցված թե չգիտակցված այս կյանքի մակարդակում, բայց որը նորից գալիս է քո անցյալից եւ գալիս է քո ներկայից, ըստ այդմ նորնաները այնքան փոխկապակցված է, չես կատարում պարտքը, դու նորից ֆրում ես նույն այլ աստիճանի, համապատասխանորեն փոխելով քո անցյալը որոշակի ձևով նորից։ Դա շատ հետաքրքիր է, որովհետև երբ որ մենք դիտարկում ենք գծային, մենք չենք տեսնում իրենց կապը, եթե մենք մի պահ գոնե դուրս ենք գալիս գծային ընկալումներից, մենք տեսնում ենք հյուսվածք, ու մեզ համար դա է կարևոր, կարողանալ գծային մակարդակից դուրս գալ եւ տեսնել այդ ամբողջ հյուսվածքը, այդ ձևով ունակ սլավոնական մշակույթում Մարենան, որը մահն էր, բայց եւս անցյալի հետ էր ասոցացվում, ինչու, որովհետեւ այդ ամբողջ ցեղային, ցեղի անցյալը միահյուսվում էր, եւ ներկան ճակատագիրը ինքը մակըշն էր, որը որ ամբողջությամբ այդ ամբողջը տվողն է, այն ամբողջ բերիությունը, հնարավորությունը, զարգացումը ապահովողն է, դա է ներկան։ Երբ որ այդպես տեսնում ենք, մենք իրոք կարող ենք պահի տակ, միգուցե չտեսնել, բայց որոշակի ձևով ընկալել այդ ամբողջի հոսքը, որը հրաշք է, մեր սահմանմամբ հենց դա է հրաշքը, կարողանալ տեսնել երեքը միահյուսված այնպես, որ դու այլևս չտեսնես տարբերությունը անցյալի, ներկայի եւ ապագայի, եւ դա մեզ բերում ավելի ճիշտ ճանապարհի, որտեղ դա է մեզ բերում այստեղ եւ այժմի զգացողությանը։
Բայց այնուամենայնիվ մենք ապրում ենք շատ ավելի գծային, քան մենք ուզում ենք ապրել, լավ, շատերը չեն էլ անդրադառնում այդ թեմային, բայց նույնիսկ երբ որ անդրադառնում ենք, մենք ցավոք սրտի շատ ավելի գծային կյանքով ենք ապրում, քան կուզեինք։ Եվ ըստ այդ, օրինակ երբ որ մենք իջինգի մասին խոսում ենք եւ ընդհանրապես գուշակությունների, շատ հաճախ հնչում է այդ հարցը, որ դե եթե գուշակությունը հնարավոր է, ուրեմն կարելի ասել, որ ամբողջը կանխորոշված է։ Ոչ, հավանականությունն է մեծ։ Եվ հավանականությունը մեծ է ոչ թե որովհետև ըստ այդմ սա այդպես կլինի, այլ որովհետև մենք այնքան հորիզոնական ենք ապրում, այնքան տեսակ պարզ, եթե Ա ապա Բ, այնքան բինար տրամաբանությամբ ենք դատում, ապրում, շնչում եւ այլն, որ 99.9% հավանականությամբ մենք կարող ենք ամբողջը կանխատեսել, անգամ ոչ գուշակել։ Ոնց որ երբ որ շատ հաճախ մենք ասում ենք, որ մոգություն չկա գուշակության մեջ, կա պարզապես այդ հավանականության տեսիչ։ Եվ ըստ այդմ ցավոք սրտի ինքը շատ կանխորոշված է հենց այդ առումով։ Եվ երբ որ իջինգում մենք անցած դասի էլ ասում ենք, որ ընդամենը 64 հեքսագրամ նկարագրում է աշխարհը, դա մեր խնդիրն է, որ 64 հեքսագրամ հիրավի կարող է նկարագրել աշխարհը։ Կարելի է հարցնել, արդյոք լուծում չկա։ Լուծում կա։ Եվ մենք մեզ ավելի շատ հետաքրքրում է հենց լուծումը։ Հիմա տեսեք, երբ որ մենք օրինակ իջինգի վերաբերյալ կա մի շատ հայտնի երկխոսություն, մեծն ուսուցիչի, Զեն ուսուցիչի եւ իր աշակերտի, իրենք խոսում են, ինքը ասում է, բայց չէ որ շատերը ասում են, որ հնարավոր է որ փոփոխություններ լինեն, որովհետեւ ամբողջ իջինգը չէ որ կոչվում է հենց փոփոխությունների գիրք։ Այսինքն չնայած որ 64 հեքսագրամները որոշակի ձևով կանխորոշված են, այնուամենայնիվ փոփոխություններն են տիրում աշխարհում, եւ դրա համար ինքը հենց դրա համար է կոչվում փոփոխությունների գիրք, որ մենք չխափնվենք կայացած հեքսագրամներով։ Եվ այդպես, երբ որ ասում են, որ փոփոխություններ են, ասում են, տես, եթե ես պիտի գնամ այստեղից մյուս գյուղը, ենթադրենք, ես կգնամ ոչ թե ոտքով, այլ ձիով, պարզապես հասկանալով, որ ամենայն հավանականությամբ ես ավելի արագ կհասնեմ, եթե գնամ ձիով։ Դա գուշակություն է, ոչ, բայց որոշակի ձևով տրամաբանություն։ Սա է, որ մենք պիտի տենց միշտ հասկանանք։ Ըստ այդմ, ինքը մեզ համար շատ ավելի հետաքրքիր է դառնում։ Մենք սկսում ենք հասկանալ մեր կյանքի ելևէջները, հնարավոր ելևէջները։ Հիմա փորձենք կարմիկ տեսանկյունից դիտարկել։ Մենք դիտարկում ենք, որ անցյալ եւ ոչ միայն անցյալ, այս կյանքում անցյալում գործած մեր տարբեր սխալները բերում են համապատասխան հետևանքներ։ Այդ հետևանքները կարող են լինել ծանր։ Հնարավոր է, որ մենք հասնում ենք զարգացման որոշակի փուլ եւ տեսնում ենք, որ այն ինչ որ եղել է սխալ։ Հնարավոր է, միշտ չէ, բայց հնարավոր է։ Հասանք դրան, տեսնում ենք, որ սխալ է, բայց մենք տեսնում ենք, որ այլևս մենք արդեն ունենք հետևանքները։ Արդյոք հնարավոր չէ որևէ բան անել, որ այդ հետևանքների ամբողջ ծանրությունը չքաշես։ Եվ մենք ունենք հնարավորություններ մի շարք։ Առաջինը այդ կարմիկ բեռից ձերբազատման սուրբ վայրեր, այդ ուխտագնացությունների գաղափարը, ինքը պատահական չէ, կա շատ խորը իմաստ ունի։ Հարցը դա չէ, որ այսօր, ոնց որ այսօրվա աշխարհում աբսուրդն այն է, որ ուխտագնացությունները ընդհանրապես տենց ընկալվում, որ կարելի է միտեղ ընկերական գնալ մանգալով, հետո հասնել, հետո այնտեղ ինչ-որ բաներ ուտել եւ այլն, հետո մանգալով իջնել եւ համարել, որ ինչ-որ մի բան տեղի ունեցել։ Դա ամբողջ աշխարհում ցավոք սրտի նման նախավախում կա, բայց ուխտագնացության առանցքային գաղափարը հսկայական է, որովհետեւ երբ որ դու գնում ես սրբավայր, միայն սրբավայրի զորությունը չէ, որ քեզ մաքրում է, առաջինը հավատիտ զորությունը եւ երկրորդը դժվարությունները հաղթահարելու։ Եվ մենք կյանքում շատ հաճախ ասում ենք, որ ըստ էության, ոնց որ մեծն Յոգին Միլարեպաներ ասում, ասում է, ըստ էության հնարավոր է ցանկացած նախքին մեղքը քավել զուտ ընկալմամբ, որը ավելի դժվար է, քան հետևանքը մարզելը։ Շատ հաճախ մեզ համար ավելի հեշտ է ծանր իրավիճակներում հայտնվել, տարապել, տանջվել,
փոխարինը հրճակել, մի տեսակ դրոշ բարձրացնել սեփական տարապանքի, ոնց որ շատ հաճախ լինում է, քան նստել եւ վերլուծել մեր նախկին գործած սխալները։ Ու մեր ամբողջ եսի պաշտպանության համակարգն այդպիսին է, որ մենք հնարավորինս փակում ենք մեզանից մեր անցյալի խնդիրները եւ պարզապես փորձում ենք դիտարկել ներքան որպես այս կամ այն պլյուս կամ մինուս ունեցող։ Ուխտագնացության ամբողջ շրջանը նվիրվում էր նաև քո խնդիրների ընկալման։ Դու վերլուծում էիր այնքան, մինչև այդ ամբողջը ընկալվում էր։ Դու ընկալում էիր ամբողջը և հասկանում էիր, որ առաջին հերթին դրա ուղերձն այն է, որ դու այլևս չպիտի գործես։ Դու հասկանում ես, որ սա սխալ է, ու դու հասկանում ես, որ դու այլևս պիտի փոխվես։ Այդ ամբողջը զուգակցված քո հավատով և զուգակցված բուն սրբավայրի մեծագույն էներգետիկ զորությամբ, այդ դա տալիս է հնարավորություն այլևս ձերբ ազատվելու ամբողջից։ Բայց համարել, որ դա ավելի հեշտ է, քան մարսել որոշակի ձևով հետևանքը, իհարկե չէ։ Իհարկե ավելի հեշտ չէ, որովհետև մենք շատ ավելի դժվարությամբ ենք ընդունում մեր սեփական սխալները, շատ ավելի դժվարությամբ, քան պատրաստ ենք ընդունել պայմանական, որ սա մեզ պատիժ է կամ սա մեզ հրեա հուսանք է։ Սա այսպես, և երբ որ այդ դիտարկում ենք, մենք նորից վերադառնում ենք փոփոխությունների թեմային, և կարելի է ասել, որ հենց փոփոխություններում է միակ հույսը։ Հակառակ դեպքում մենք կարող ենք մտնել փակուղի, և այդ փակուղից երբևիցե դուրս չգայինք։ Մենք կարող ենք պատկերացնել մարդկանց մեկ հոգու անձի մակարդակում, կամ հասարակության մակարդակում, կամ ընդհանրապես մարդկության մակարդակում մենք կարող ենք պատկերացնել իրավիճակը։ Հիմա հեշտ է պատկերացնել, պատուհանից դուրս ես նայում և իրավիճակը պատկերացնում։ Նայում ես ու տեսնում ես, որ և անձի մակարդակում, և հասարակության, և ամբողջ մարդկության մենք արդեն իսկ փակուղում ենք։ Կարելի էր ասել, որ եթե դու մտնում ես փակուղի, հնարավոր է, որ դու այլևս դուրս գալու հնարավորություն չունենաս, և փոփոխությունները իրոք միակ տարբերակն են։ Ենթադրենք, երբ որ մենք դիտարկում ենք իջինգը, մենք ասում ենք, որ այս տարբերակով, այս պատկերացմամբ լինում է այս ինչը, բայց դու կարող ես խախտել դա։ Խախտելը ողջունելի չէ։ Ինչու՞, դա փոփոխությունների մերժման հարցը չէ, այլ դու կարողանում ես տեսնել իջինգի շնորհիվ, թե ինչպիսին է բնական զարգացումը։ Դու տեսնում ես բնական հոսքը, դու տեսնում ես ընդհանուր ամբողջ էներգիաները ինչպես են դասավորվում, նորից քո պատճառով, բայց համենայնպես դու տեսնում ես այդ դասավորվածությունը, իսկ հետո այլևս դու ինքդ որոշակի ձևով կայացնում ես որոշումը, ու դու կարողանում ես հասունացնել իրավիճակն այնպես, որ փոփոխությունը այլևս տեղի ունենա, կամ չհասունացնել ու այդ ժամանակ լռվել որևէ տեղ։ Եվ հիմա մենք մոտենում ենք ամենակարևորին. Շատ տարբեր մշակույթներում, տարբեր ժամանակներում և այն են, մենք ունենք հենց տարբեր ասացվածքներ։ Հիմա լատիներեն ասացվածքներն են ամենատարածվածները, այդ ամենատենց հայտնի, այդ ֆորտես ֆորտունա, այդ իհոտ, այդ մի տեսակ բոլորը գիտեն, որ ճակատագիրը, այսինք բախտը օգնում է նրանց, ովքեր որ պատրաստ են վճռականությանը, նրանց, ովքեր որ արի են, քաջ են և այլն, մենք միշտ ասում ենք, այո, Չինգիսխանը հետաքրքիր բան էր ասում, հա, որ երբ որ դու տեսնում ես, որ ամբողջությամբ պարտված ես, դու միևնույն է միշտ ունես հնարավորություն, և ըստ այդ ասում էր, որ ճակատագիրը օգնում է նրանց, ովքեր փնտրում են ելքը, ելքը պարզ գաղափար է, պարզագույն։ Հարցը դա է, որ անգամ անձի հոգեբանության մակարդակում, հայտնվելով ծանր իրավիճակներում, չգիտես ինչու, բայց ճնշող մեծամասնությամբ մենք չենք փնտրում ելքեր։ Դա կարելի է համարել տարօրինակ, բայց չգիտես ինչու մենք շատ ավելի հաճախ հակված ենք հաշտվելուն ծանր իրավության հետ, քան փնտրելու ելքեր։ Կարելի է ասել, որ դա պրիմիտիվ հոգեբանության որոշակի ձևով հետևանք է, բայց մեծամասնությունն է այդպես ապրում։ Ըստ այդ, ну, լավ, այդ էլ կարելի է մտածել, բայց դրան չանդրադառնանք։ Հիմա երբ որ մենք փորձում ենք մտածել մեր մասին, շատ մի հատ դիպուկ բացատրություն կա դրա։ Մենք ճնշող մեծամասնությամբ մեզ ինչ-որ բանի համար խնայում ենք,
այդ խնայելը ինքը շատ դիպուկ է։ Մենք ոմանց դա ասում ենք, բայց դա բոլորին միշտ վերաբերում է։ Երբ որ մենք նայում ենք մեր կյանքին, մենք մտածում ենք, հիմա ես սենց կանեմ, ինձ մի քիչ հանգիստ կթողնեմ, ես շատ չեմ տանջի, ինձ շատ ինչ որ բանի համար, այդ ինչ որ բանը գնալով դառնում է աբստրակտ, որովհետև դու չես հասկանում, այդ ինչի համար ես դու քեզ խնայում, պահում եւ այլն։ Եվ մենք որոշակի ձևով այդ ապագային ձգտելով ընդհանրապես կորցնում ենք ներքան, իսկ հետո աստիճանաբար կորցնում ենք ապագան, որտեվ ինչքան ավելի լռվում ենք, այնքան ավելի ինքը չի գալիս։ Ապագան հնարավոր է այն ժամանակ, երբ որ դու զգում ես ինչ է ներքան։ Եթե դու չես զգում, ինչի համեմատ է ինքը դառնում ապագա։ Դա ժամանակի հիմնական գաղտնիքներից մեկն է, ճիշտ ընկալումը։ Եվ երբ որ մենք այստեղ է որոշակի ձևով լուծումը, եւ այստեղից բռնվելով մենք կարող ենք գալ թեմային, թե ինչպես է հնարավոր փոխել ճակատագիրը։ Հենց այստեղ է հարցը։ Անցած դասի եւ այստեղ այդ կապը արդեն բացահայտվում է։ Անցած դասի մենք ասում ենք, որ հիմնարար առանցքային հարցը, որ մենք մեզ պիտի տանք, դա ինչի վրա ենք մենք ծախսում մեր ժամանակը եւ էներգիան։ Վերլուծում ենք խորությամբ, դիտարկում ենք իմ ժամանակը ծախսում եմ սրա վրա, իմ էներգիան ծախսում եմ սրա վրա եւ այլն։ Ըստ այդմ մենք անկեղծությամբ տեսնում ենք մեր իրական ձգտումները։ Մենք կարող ենք հրճակված մակարդակում ինչ ասես ասել, բայց երբ որ մենք դիտարկում ենք մեր ժամանակի էներգիայի ծախսերը, այդ ժամանակ նոր մենք հասկանում ենք մենք ով ենք։ Վերլուծելով դա, հասկանալով արդյոք դա բռնում է մեր նպատակի հետ թե ոչ, տեսնելով, որ այնքան էլ չի բռնում, որովհետև ճնշող մեծամասնությամբ չի բռնում, այստեղից մենք կարող ենք նոր որոշել եւ հասկանալ, որ մենք որովհետեւ անընդհատ մեզ խնայում ենք, անընդհատ տարբեր բաներով մեզ լցնում ենք, եւ այստեղից մենք կարող ենք հանուն այդ մեր նպատակի, որը մենք դերել ենք, ամեն մեկը իրենը, մենք կարողանում ենք ասել, որ այստեղից ես էլ չեմ տեսնում կարիքը խնայելու։ Ես չեմ տեսնում խնայելու իմաստը։ Փակուղում հայտնվելը առավելագույնս հնարավորություն են ձեռում այդ ամբողջ հարցերը մեզ տալ։ Որովհետև մինչև որ դու փակուղում ես, դու կարող ես մտածել, դե ոնց ու թե վատ չի։ Նայում ես, մտածում ես, որ հեսա կվերլուծեմ, բայց հիմա դեռ լավ է, գնում եմ։ Երբ որ փակուղում ես, հասնում ես այդ պատին, այդ ժամանակ ուրիշ տարբերակ չունես, կամ դու հաշտվում ես, որ փակուղես, նստում ես դրան մոտ եւ մահանում ես, ոնց որ հաճախ լինում է, կամ դու նստում ես ու վերլուծում ես այդ ամբողջը։ Այ վերլուծելը հնարավոր է հենց այս հարցի ներքո. ինչի վրա եմ ծախսում իմ ժամանակը եւ էներգիան։ Մեկ, եւ երկրորդը, որպես քայլի արդեն, մենք դադարում ենք մեզ խնայել։ Մենք դադարում ենք մեզ ինչ որ աբստրակտ ապագայի համար ափսոսել, խնայել, պահպանել եւ այլն։ Դե գիտեք ինչի նման է, երբ որ անցած անգամ ասում էին, որ մարդիկ շատ հաճախ այդպես ասում են. լավը, արդեն դեկտեմբերի վերջն է։ Մեկ հակված ենք ասելու, որ վայ, ժամանակը ոնց թռավ, պարզ չի։ Ոնց է թռնում ժամանակը, եթե դու ապրում ես լիովին։ Բայց ենթադրենք, հետո ասում են, հեսա լավը, ահա, նոր տարին էլ անցավ, լավը։ Հետո այդ լավը ոչ մեկ չի հասկանում։ Ասում են, լավ, այս ա ձմեռն էլ կանցնի, երանի շուտ անցնի, հետո գարունը, հետո ինչ որ ամառ, ամառը դժգոհենք, որտեվ շոկ է, այսինքն նա հասկանալի չէ։ Եվ եթե մարդուն այդ պահին հարցնես, իսկ ինչի համար ես ուզում, որ անցնի, այստեղ կարող է system error։ Եվ դա շանս, որտեվ system error-ներն են մեր շանսը, որ դու հասկանաս, որ ամբողջությամբ քո համակարգը փլուզված է։ Ըստ այդմ ինչ եմ ուզում ասեմ, հիմնվա այդ ամբողջ system error վիճակը ինքը կարող է մեզ շատ օգնել, որ մենք այդ ամբողջը հասկանանք եւ փոփոխենք։ Եվ ինչ է պետք անել։ Ենթադրենք այդ ամբողջը հասկացանք, կամ մի հատ պատմվածք, իմ ամենասիրելի պատմվածքներից մեկն է, եւ երբեմն ցիտում եմ այն Ստրուգացկիների «Դժվարը լինել Աստված»։ Այդեղ շատ դիպուկ կերպար կա, շատ ուժեղ, առատան։ Երբ որ ինքը գալիս է այդ գլխավոր հերոսին, որը որ տենց իր համար առատայի ընկալումով Աստվածային է, ու ինքը ասում է, գիտես, դու խանգարում ես, որովհետև ժամանակին ամեն մի պայքարի մեջ ես ամբողջությամբ էի գրվում։ Ես հասկանում եմ, որ հնարավոր է ես կմահանամ այդ պահին, ես պատրաստ եմ դրա, որովհետև իմ կյանքը ամբողջությամբ պայքար է։ Եվ յուրաքանչյուր ակնթարթ ես պայքարում եմ այնպես, ինչպես եթե դա իմ վերջին ակնթարթն է, այն, որ մենք ենք միշտ ասում։
Բայց ասում եք արդու ու ես զգում եմ, որ ես ամեն անգամ ինձ խնայում եմ, որպեսզի ամբողջությամբ կրվեմ այն ժամանակ, երբ որ դու քո աստվածային զորությամբ կրվես մեր հետ։ Դժնամուտ եմ։ Ասում ես տայդեմ, դու խնկարում ես, որտև կրվել չես կրվում։ Իսկ խնայելը մտցրել ես որպես որակ։ Սա մեզ համար առավելագույնս կարևոր է։ Առավելագույնս ուղեցույց է այս օրինակը։ Մենք հնարավոր է, որ չունենք այլ տարբերակ։ Հնարավոր է, որ մենք այլևս այլ տարբերակներ ընդհանրապես չունենանք։ Այս պահը կա, և թե հասարակության մակարդակում, թե ազգի մակարդակում, թե անհատի մակարդակում, կա այս պահը և այս պահը ընդամենը։ Եվ երբ որ մենք փորձում ենք հասկանալ, իսկ ինչպես է հնարավոր փոխել ճակատագիրը, ապա երբ որ մենք մտածում ենք ինչպես է հնարավոր փոխվել փոքր մակարդակում, մենք ասում ենք բավարար է փոքր բան փոխել։ Օրինակ, ընդհանուր առմամբ գնում եմ այս հոսքով, և չեմ հավանում այդքան էլ այս հոսքը, ոնց փոխեմ, բայց մեծ փոփոխությունների պատրաստ չեմ, մենք ասում ենք մի փոքրիկ բան փոխում ես, պատկերը որոշակի ձևով փոխվում է, և այդ թելի նման է, հա, երբ որ թելերով հյուսված օրինակ ինչ-որ մի բան, ու դու մի թելը քաշում ես, որոշակի ձևով ամբողջ պատկերը սկսում է փոխվել։ Ճակատագիրը փոխելու համար այդ մեկ բան փոխելը բավարար չէ։ Ճակատագիրը այնուամենայնիվ հնարավոր է ամբողջությամբ փոխել, անգամ ծանրագույն մարտահրավերների ժամանակ, երբ որ դու պատրաստ ես ամբողջությամբ փոխվել ինքդ։ Դու նայում ես ինչպիսին ես, դու գծում ես քեզ այնպես, ինչպես դու ընկալում ես քեզ, դու տեսնում ես այդ ամբողջը և ամբողջությամբ առանցքային փոփոխություն ես ապրում։ Սա է ճակատագիրը ամբողջությամբ փոխելու միակ հնարավորությունը։ Բայց այդ հնարավորությունը միշտ ընձեռված է։ Դրա համար մենք միշտ ասում ենք, որ անգամ ամենախորը, ամենածանր իրավիճակում դու ունես փրկվելու հնարավորություն։ Մենք ուսմունքում ասում ենք, որ այդ մեծագույն հնարավորությունը բուդդեյությունն է, որ բոլորը ունեն։ Բայց ծանր իրավիճակներում դու կարող ես չմտածել դրա մասին։ Հնարավոր է, որ դու այնքան ծանր ես ամբողջ տանում, որ դու չես կարողանում քո էությանը ընդհանրապես որևէ ձևով վտայակոչես, դիմես քո էությանը։ Բայց դու կարող ես փոխվել ցանկացած իրավիճակում։ Դու վերցնում ես քո այդ ամբողջ նկարագիրը, այն քո բնավորության գծերը, արտաքին գծերը, վարքային նորմերը, այդ ամբողջը և փոխում ես կտրուկ։ Հասարակության և ազգի մակարդակում դա հնարավոր է ևս, երբ որ դու դիտարկում ես ինչպիսին ես, ինչպիսին կուզեի լինել և ինչպիսին էիր, և այստեղից նորից հյուսվում է անցյալը, ներկան ու ապագան, ու դու տեսնում ես քեզ այնպես, ինչպես կտեսնեին քո քեզ քո նախնիները, կամ այնպես, ինչպես կտեսնեին քեզ քո սերունդները, շատ սերունդներ հետո։ Այդ գետի մեջ դու կարող ես տեսնել այն առանցքը, որի համեմատ դու կարող ես փոխվել։ Եվ դա ազգի համար միանշանակ, բայց յուրաքանչյուր մարդու համար ևս միակ իրական հնարավորություն է։ Եվ սա պատահական չէ, որ մենք այսօր ընտրեցինք այս թեման, ոնց որ նորից ասում եմ, նախորդ երկու թեմաների հետ փոխկապակցված է, բայց այսօր, երբ որ մենք բոլորը միասին, առանձին ամեն մի մարդը, բայց փնտրում է որոշակի ձևով հնարավոր լուծումներ այս ամբողջությամբ անկում ապրող աշխարհի մեջ, մենք այսա կարող ենք տեսնել, մենք պիտի ամբողջությամբ կարողանանք փոխվել։ Եվ ես հասկանում եմ, որ շատերը տարբեր իրավիճակներում տարբեր ձևերով դրա մասին մտածում են, բայց շատ կարևոր է, որ մենք այդ ամբողջը միասին տեսնենք, ու այդ ժամանակ դա չլինի պարզապես հրճակված բանաձև, որ հնարավոր է կիրառել, այլ այն, ինչ որ մենք իրականում կանենք։ Եվ մի բան էլ, ու մենք ավարտենք այսքանով, մեզ կարող է թվալ, որ եթե խոսում ենք անձի մակարդակում, ապա հասկանալի է, բայց եթե հասարակության կամ ազգի մակարդակում խոսում ենք, մենք ասում ենք լավ, ենթադրենք 1, 2, 3, երբ է դա բավարար։ Որն է այն թիվը, որը որ բավարար է փոփոխության համար, որպեսզի ամբողջը լինի, չկա սահմանում։
Եթե մենք խոսում ենք լույսի մասին, մենք ասում ենք լույսի կրիտիկական զանգվածը։ Այսինքն, եթե սենյակով նկարագրենք, եթե սենյակը ամբողջությամբ մութ է, քանի մոմ է բավարար, որ ամբողջությամբ սենյակը լուսավորվի։ Այդ ժամանակ մենք խոսում ենք կրիտիկական զանգվածի մասին։ Մինիմալ քանակի, բայց բավարար քանակի մոմերի լույսը, որը որ ամբողջ սենյակը կլուսավորի։ Լույսի առումով սա հասկանալի է, փոփոխությունը բավարար է, որ դա լինի մեկ հոգու մոտ անգամ, որ դա սկսի կտրուկ փոխվել, բայց դա պիտի լինի ճիշտ փոփոխություն։ Ըստ այդմ փոխվում են նրանք և պիտի փոխվեն նրանք, ովքեր որ մտածում են այդ ամբողջի մասին, բայց որոշակի ձևով այդ ամբողջի զոհն են։ Սա հնարավորություն է և տարբերակ է մեզ համար։ Այսքանը